Դուռը փակի։ Գայամ բախիլներն եմ մոռացի հանեմ։ Սամվել, այդ պահակին հիմա աշխատանքից կհեռացնեն, պետք է զգուշացնենք նոր գայինք տուն։ Էդ իրանց պրոբլեմն ա։ Մեզ լրիվ գժի տեղ են դրել։ Կարող է գիտեն կալանավորեն։ Հա ոչ поле չուզես կա, ոչ միրի живոտիղ, ոչ թողում են ծխես։ Այդ բուժվելու տեղը ավելի հիվանդացա ես։ Լույսը չմիացնես։ Չի։ Երեխեքը քնած են։ Որ է։ Էս ովքեր են իմ տեղերի մեջ։ Հայկս ու Սևակս են։ Մեռնեմ ձեր արևին, ինչ էլ անուշ են քնել։ Կայան։ Հերեսուր ա, Կայան։ Այ քոռացա ես։ Սամվել, էս կարող ա աթերոսկլերոզ սկսեց մոտդ։ Սամվել։ Կայան, հերեսուր ա, Կայան։ Ցավդ տանեմ, հերդ 84 թվին ա մահացել, խելքի արի, Սամվել ջան։ Կայան, հորս տկա, նուրա, Կայան։ Մարդը մեկը։ Ուրա, հորս նկարը, ուրա, հորս նկարը։ Պապ ջան, մի ամիտ կպել ջարդվել ա, բայց տվել ենք սարքելը, վաղը կբերենք, կկախենք տեղը։ Կայան, մի հատ բոլորին քնից անի։ Ավելի աղբոր պես վաղը խոսք եմ տալիս, կբերեմ, կկախեմ տեղը։ Բալես, հիմա բեր հորս նկարը, քեզ խնդրում եմ։ Հորս նկարը հիմա բեր, ես քեզ խնդրում եմ, բալես։ Առավոտվա 6-ն ա ժամը։ Ձեռս կտրի այդ։ Են կոնֆետներն էլ մոռացանք հիվանդանոցում։ Կոնֆետ։ Հետդ տարել ես, հետդ բերել ես, տեղա։ Մոռացել եմ։ Հա։ Բայց լակմի շոկոլադի մեկն ուրա։ Տվեցիր են կարճ հագած բուժքրոջը, մոռացել ես, հիշացնեմ։ Կարճ հագա։ Հա։ Մի րոպե։ Դուք ինչի՞ եք այս ժամին եկել հիվանդանոցից։ Լավ ենք արել, հալա։ Դուք քնեք ելեք, ես ձեր հետ առավոտ կխոսամ։ Հա, հա։ Ես գնացի հյուրանոց։ Ահա։ Մարդ էս մեծ տները սարքի ու իրա ձագը քնելու տեղ չունենա։ Այս տանը բոլորով ապրում ենք մի քանի տարի։ Մեկը բամբասկոտ, մեկը չար, իսկ մյուսը բարի։ Բոլորը ձևական պահում ենք լավ տրամադրություն, բայց մեկս մյուսի վրա փնտրում ենք թերություն։ Ախր էս մարդը մեկը, ձեռքը մեր տան ղեկը, բարդը մեկը, մայր իշխանություն։ Մարդը մեկը, լրիվ հինա մեկը, հասա մեկը, մեզ համբերություն։ Մարդը մեկը, անջատած ա խելքը, դարտը մեկը, իրար ա խառնում։ Մարդը մեկը, խորամանկ ա մեկը, մարդը մեկը, այ քեզ պատմություն։ Մարդը մեկը։ Ապեր, հեսա պիտի գնամ պապու նկարը սարքել տամ։ Փողը կտաս, ես կգնամ կվերցնեմ։ Սևակ, հիշում ես, չէ՞, այսօր տոկոսիդ օրն ա։ Հա, այսօր իրիկունը կտամ։ Նայ, չուշացնես, խայտառակ չլնեմ։ Հա, ասեցի, այսօր իրիկունը կտամ։ Եղավ։ Իրիկուն ասեցիր, հիշեցի։ Այսօր գիտես, չէ՞, որ Ռեալ Բարսա խաղն ա։ Հեսա նայ, Բարսայից ոնց ենք ուղարկում մանկական Եվրատեսիլ։ Էս Ռեալի բալեշիկները ոնց որ 100 տարվա շորցախող լինեն, թող էս մենակ գլուխ գովան։ Как раз այսօր հիշեցի, պիտի Օմնիդոմի միացումները վերջնական տանք, որ կարողանանք նորմալ ֆուտբոլ նայենք։ Օմնիդոմը անկապ քաշել ես։ Մեր ընտանիքն ուր, Օմնիդոմն ուր։ Մենք այնքան հեռու ենք Օմնիդոմից, ոնց որ թազա հարսը Կարմիր Բիբարի զակատից։ Սուրեն, թող էս մենակ բողոքի, վատ բան եմ արել։ Ասում ես, Ալիսա ջան, երաժշտությունը միացրա, միացնում ա։ Ասում ես, Ալիսա ջան, դուռը փակի, փակում ա։ Մի րոպե, բա այդ Ալիսան որտե՞ղ է քնելու։ Ուրջ ես ասում։ Հա։ Դե դուք Հայկի հետ գնացեք մանկական կենտրոն, ես գնամ պապու նկարը տենամ, ինչ եմ անում։ Նատա, կարող ա իմանաս, էն փոքր խալին ուր ա։ Էն որ ձմեռը միջանցքում են գցում։ Չէ, ընդհանրապես տեղյակ չեմ։ Ասեմ ավելին, էն փոշեկուլի հարցն էլ հանելուկ մնաց։ Այսինքն։ Դե հա, փոշեկուլն էլ է անհետացել։ Մի րոպե, էն օրը դանակների նաբորը, Հետո Փոշեկուլը, հիմա էլ Խալին։ Հայկի iPad-ն էլ չկա։ Ես սկսում եմ արդեն անհանգստանալ, էս ինչ պատմություն է։ Ինչ իմանամ, գյուղից ում տեսնում եք, բերում պահում եք։ Պատերին չխփես։ Հա, դու հետևդ նայ։ Դու փակես կվազնյակ չանի։ Այդպես կան։ Այսքան ուտելիքը երեխեքին երկու օր հերիք ա, չէ՞։ Հա, որ վրի շուտս հերիք ա, բա ինչ ա։ Հələ լսի։ Սիրուն մամաներ չեն գալու։ Արա, դու չգիտես, որ ես իմ կնկան չեմ դավաճանում։ Հա, լավ ես անում, քո համար ով ա հարցնում։ Էշ խոսալու փոխարեն լավ է, լավ ասա, էս նոլն ա, թե ֆազը։ Հարցնում ես, հələ ֆազն ա։ Թե նոլն ա։ Ֆազն ա։ Մեկը ոնց որ ներսից ասի նոլն ա։ Արա, մոռացել ես, ես մաթեմից ուժեղ եմ, ասում եմ ֆազն ա։ Գնայ, մեղքը քո գլուխ։ Մարտը մեկը։ Հայկո, էս մատերից ծերերը մզում ալը։ Որտեվ ձեռդ կոխել է իր ֆազի մեջ։ Մեռա ասելով, նոլն ա, լավա կյանքդ փրկեցի։ Արա, էդ ես էի ասում նոլն ա, դու ասում էիր ֆազն ա։ Տալիս էիր սպաներ, ասում ես կյանքդ փրկեցի, արա։ Լավ, հա։ Պատկերացնում ես շենքը պաժառ գցեինք, Նատայի ձեռից չէիր պրծնելու։ Էդ էլ կա։ Սևոն էլ գրել ա, այդ Ումնի դոմի տղերքն են գալի, իջեք թող ձևերը բացատրի։ Մենք սկինոլն ու ֆազը իրարից չենք տարբերում, այդ Ումնի դոմից ոնց ենք գլուխ հանելու։ Չեք մտածում, էլի, արա։ Նոլ, նոլ։ Էդի նոր ես ֆայմը, որ ձեռդ կոխում է իր ֆազի մեջ։ Հել, հել։ Հել եթե նրանք էդի Ումնի դոմ։ Դու ասեցիր, ես էլ կոխեցի։ Հոգոսի մոն, ես ասում եմ, էդի նորն ա, դու ֆա։ Բարև ձեզ։ Դուք Սևակի հայրն եք, չէ՞։ Հա, նախ մի հատ վերնագիր տասա տնամ դու ով ես։ Ես Ումնի դոմ համակարգի մասնագետն եմ։ Տղաներն էլ Abex Hub-ի բեռնափոխադրողներն են։ Սևակի հետ պայմանավորվել ենք, որ այս ժամին պիտի գամ, աշխատանքները ավարտին հասցնեմ և մայր բնիկը տեղադրեմ։ Տղերք ջան, իջեք բերեք ապրանքը։ Այդ աջան, Ումնի դոմը ո՞րն է, այդ հայերեն բան խոսա, բան հասկանամ։ Ում ես տեղավորում, ինչ ես տեղադրում, ում որը։ Ասեմ, ասեմ, խելացի տուն համակարգ։ Եկեք ես ձեզ բացատրեմ։ Հիմա բացատրեմ։ Արգիշտ, Հա։ մեջքդ շատ ա ցավում։ Չէ, կյանքս։ Համ էլ մոռացել ես, ես 3 ամիս բոքս եմ պարապել։ Գժվում եմ Արտուր Աբրահամի համար։ Կյանքս մի խանդի, ես որպես սպորտսմեն եմ իրան սիրում։ Որպես տղամարդ ես մենակ քեզ եմ տեսնում, Արգիշտ։ Ես էլ որպես կին միայն քեզ։ Կինը մորքուրը տա, ես աղջիկ եմ։ Հա, էլի աղջիկ։ Արգիշտ, իսկ այսօրվա ֆուտբոլում Ռեալ թե Բարսա։ Բա, պարզ չի, Ռեալ։ Ոյ, ամոթ չլեր, մի հատ կպաչեի կյանք։ Չեմ համբերում, երբ ենք ամուսնանալու, որ միասին գնանք եկեղեցի, հետո գնանք զալ, հետո դու հարսի պարը պարես, ես հուզվեմ, հետո մեր ծնողների կենացը խմեն, մենք հուզվենք, հետո տանգո պարենք, հետո տորթը կտրենք, հետո հյուրերին ճանապարհենք ու թռնենք Եգիպտոս, հասնենք հյուրանոց, մտնենք մեր համար։ Հանգստացի մի հատ։ Ախ, մեջքս։ Ֆու, ֆու, էս ինչ փոշի ես բարձրացրել։ Հո դու Սև ծովից եկած ցիկլոն չես, մի քիչ ջուր արա, էլի։ Ասի այդ Դուբայից եկած անտիցիկլոն։ Մի օր էլ կարաս դու մաքրես։ Ինչքան մեր դռան դիմացն ա, այնքան էլ քոնն ա։ Շատ ես չափերդ անցել։ Համ էլ այդ երֆանից դառավ քոնը։ Որ բախտիս վրա քար չգցես, կարող ա դառնա։ Չեմ գցի, մի անհանգստանա։ Քո բախտի վրա վաղուց թթվի քար ա գցած։ Հայկ ջան, ես չէ, ես չէ, չի պանիժն էր։ Էս սուշի փայտիկին տենում ես։ Լավ, հələ հանգստացեք երկուսդ էլ։ Համ էլ մի հատ գաղտնիք ասեմ, ոչ մեկի չասեք։ Սևակը ոչ քեզ ա ուզելու, ոչ էլ քեզ։ Ես չեմ էլ ուզում, որ ինձ ուզի։ Հենա, իրար լավ գտել են։ Դառել ես հերթապահ բժիշկ։ Սաղ բուժքույրերը քո համար իրար են ուտում։ Ինչ ա եղել որ։ Մոտիկ արի ասեմ, գոռամ տնեցիկ կլսեն։ Սա է այդ սարքը։ Եթե սրան ասեմ, պոլե չուզեսը միացրա, կմիացնի։ Կմիացնի։ Բայց ինքը ինչ գիտի, պուլտ ուր ա։ Ինքը ծրագրով է աշխատում։ Իսկ եթե, օրինակ, ասեմ, ոտորակի չմիացրու, դա էլ կմիացնի։ Էդ էլ կմիացնի։ Բայց ինչ ջերմաստիճան ա դնելու, ինքը ինչ գիտի դուրսը ամառ ա, թե խորը աշուն է։ Դե էդ արդեն դուք եք որոշում, իրեն ինչքան ասեք, այդքան էլ կմիացնի։ Այն այդքան խոսալու փոխարեն Գայանից կասեմ կմիացնի, չէ՞ Գայ։ Էսի։ Հա, բայց մի տեսակ չի սազում էս տանը։ Հա, մորը տարեշի տանն ա սազում։ Չէ, հորս Ամերիկայի նոր տանը կսազեր։ Վարձով նոր տանը։ Ասածս այն ա, որ մի քիչ ավելի նորաձև տներին ա էլի սազում։ Մի րոպեով քեզ կարելի ա, մամա։ Հարսը կեսուր է լինի։ Ա, մի բան էլ մոռացա հարցնեմ։ Իսկ էսի կարա պոլե չուզեսի հարցերի ճիշտ պատասխանը տա։ Մարտը 1-ը։ Ականջ օղերս չկա ու արդեն սա շատ լուրջ է։ Հա։ Թամարիկի հետ խոսել է պետք, որովհետև էս ամեն ինչը սկսվել է այն ժամանակ, երբ որ ինքը հայտնվել է մեր տանը։ Կարող ա Հայկը վատ շրջապատ ա ընկել։ Այլ ավելի, միակ մարդը, որ 100% վստահ եմ, որ տենց բան չի անի, դա Հայկն է։ Դե երկրորդն էլ Սուրոն ա իհարկե։ Այսինքն իմ վրա էլ ես կասկածում։ Երրորդն էլ դու, լավ։ Լավ, բա ով կլինի։ Ես մտածում եմ, կամ Թամարիկն ա, կամ Սևակը։ Բայց վերջացրա, հա։ Ես Սևակին փոքր տարիքում ստուգել եմ։ Դրամապանակը թողնում էի սենյակում, վրան էլ բարակ թել էի դնում։ Գալիս էի, նայում էի, թելը մի միլիմետր չէր շարժվել։ Մարտը 1-ը։ Хотелось бы еще передать привет Денисову Виктору Ивановичу. Սևակ ջան, Генеральный директор. Ես վերջացրեցի։ Ամեն ինչ պատրաստ է։ Սևակ ջան, ես ինչ լավ բան ես քաշում։ Վայ, էլի, պապ ջան։ Ես, ա, տղա ջան, մոռացել եմ, մի հատ կասես, երբ քանի անգամ պետք է ծափ տամ, որ էս լույսերը վառվի։ Դե մի անգամ է հյուրասենյակինը, երկու անգամ ննջարանինը, երեք անգամ պետքարանինը։ Երեք անգամ։ Մեկ, երկու, երեք։ Լույսը։ Մի, քանի հատ ծափ տամ, որ միանա։ Երեք անգամ նորից ծափ տվեք։ Մեկ, երկու, երեք։ Միացավ։ Ա, լավ ա։ Հայ։ Պաստորն այսօրվա ֆուտբոլի ժամանակ, որ ոգևորված ծափ տվեցիք, տունը դառնալու է դիսկոտեկա։ Դե կարաք ծափ տաք, բայց մի քիչ կամաց, ոչ մի բան էլ չի լինի։ Այսօր Ռեալ Բարսա խաղն է, չես մոռացել, չէ՞։ Այ բալա տուստա խաղա։ Ալ, եթե պոլե չուզեցի ժամին չընկավ, կարող է և նայենք։ Ախպերն է ինձ։ Լավ։ Հայկ, էս այն միակ հարցն ա, որ մենք իրար կողմից չենք։ Կտեսնես Բարսելոնան հաղթելու է։ Դու աչքես առանձին չես ապրելու, Հարսիկ։ Դու այն մասին մտածի, որ կնոջդ հետ լիժանկային ես քնելու։ Լավ, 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 լավ։ Երեխեք, դուք պիտի տենայիք Արարատ Դինամո Կիև խաղը, էդ ինչ խաղ էր։ Արա Մարկարովը էդ ինչ գոլ խփեց, էդ ինչ գոլ խփեց։ Հա, բայց Մարկարովը չի խփել, Իշտոյանն է խփել։ Բա դու որտեղից գիտես։ Էդ Մարկարովի պասով Իշտոյանը գոլ խփեց։ Այդ ջահել։ Հələ մի հատ էլ իմ ասածների մեջ ես խառնում։ Դու դու ով ես, է։ Դու դու ով ես, արա։ Իը։ Алиса, дверь открой։ Պապ, լավ էլ ոնց որ ձևերը սովորեցիր։ Ապրես, ախպեր։ Ալ մի բան արա։ Ամեն ինչ աշխատում է, չէ, նորմալ, հա։ Հա, հա, Սևակ ջան, մեկ էլ մի բան ասեմ, մայր բնիկից խնդրում եմ զգուշ կլինես։ Լավ։ Алиса, скважина, дверь закрой։ Սևակ ջան, մինչև տարվա վերջ այդ համակարգի փողը կտաս, չէ՞։ Բա ինչ տարվա վերջ, ես երկու օր անպայման կտամ։ Մոկի հաշիվներս սառած ա, հենց բացվեց, տալիս եմ։ Կասկած չունեմ, կասկած չունեմ։ Մենակ մի բան, մայր բնիկի պահը չմոռանաս։ Չեմ մոռանա, չեմ մոռանա։ Դու ես ձեռիդ պերևյասկեն չմոռանաս։ Դե կապով։ Կապով։ Սևակ։ Ձեր Բարսան ա հաղթել է, ձեր Ռեալը։ Ռեալն ինչ թիմ ա որ։ Պարզ ա Բարսան։ Ուխ, ոնց է ինչ թիմ ա։ Գիտեք մենք ինչ պատմություն ունենք։ Ոնց մնում ա ախր ապագա էլ ունենաք։ Ախր ձեր Բարսայի խաղացողները այնքան փոքր են, որ առաջի տայմից հետո մարզիչը քիչ ամնում ծնողական ժողով կազմակերպի։ Լավ, լավ, թռեք, թռեք, շուտ։ Տիրան ջան, ֆուտբոլը սկսվում է, պիվի հետ կապված ինչ կա բեր էլի։ Ինչ ձեռ ես առնում այդ տղան։ Ինչ ֆուտբոլ։ Ռեալ Բարսելոնա։ Իմիջիայլոց դու ես բալետ անում։ Ես փոքրուց ճապոնական տոկոսի մայն եմ բալետ անում։ Ասածս ի՞նչ ա, տոկոսը բերել ես։ Ա, ոնց էի մոռացել։ Ինչի Սևակը տոկոս ուշացնող ա, Սիրան ջան։ Խնդրեմ, էս 30 հազարը։ Մեկ էլ մի հատ ունքերդ ուղղի, էն պասպորտ սեղանի կնանի քիչ չես գլխից։ Պիվեքն էլ բեր, Սիրան ջան։ Բա փողը։ Գրի վրես։ Իբր տոկոսը բերիր էլի։ Լավ էլի, Սիրան, տա։ Մարտը 1-ը։ Բարսելոնա։ Մադրիդ։ Խփի։ Տուր։ Ախ, լավ խաղ ա լինելու։ Ռեալի դաշտը, մեր դաշտը։ Բարսելոնա։ Բարսելոնա։ Ժողովուրդ, ձեզ մի հատ բան ասեմ։ Էս Թամարիկն ու Շողակաթը իրանց կյանքում առաջին անգամ ճիշտ ընտրություն են կատարել։ Իսկ ես կասեի, էլի սխալվել են, Հայկ ջան։ Թամարայի ընտրությունը ուսումն ա։ Բալես, Մեսին ում թիմից ա։ Տաշկենտի Դինամոյից, խա։ Այդ մորը ձեռ ես առնում, արա։ Տաշկենտի Դինամոյից քեռիդ է։ Ոյ։ Պապ, Ջանո։ Իսկ Արարատը Բարսելոնային կհաղթեր։ Մեկից մեկ։ Բայց մեկից մեկ էդ Նիչան չէր։ Գայան, водичку дай, գաջա մի հատ ջուր տու խմեմ էլի։ Հիմա բերեմ, Սամվել ջան։ Տես, տես, էդ Ալիսան ինձ կլսի։ Ալիսա, ծորակը բացի, թող ջուրը սառի։ Նատայից խելացի ա։ Վայ, ապրես սիդիկս։ Անուշ փղիկս։ Վայ, ցավը տան։ Մեր Հենդոն էլ ա այս թիմում խաղում։ Հենդո չի, Հենո ա։ Հետո էլ ինքը ինտերիստ ա։ Բա ես գիտեի ֆուտբոլիստ ա։ Մամ ջան, կարող ա մի քիչ էն կողմ գնաս, նայում եմ։ Հա, ստեղ չեմ մնա, հիմա կգնամ, ամանները կլվամ, լվացքը կհավաքեմ, կհարթուկեմ, կգնամ շքամուտքը կլվամ, ջուր կշփեմ, որ փոշի չմտնի ներս։ Հետո կգնամ հոգնած կպառկեմ, կքնեմ, որ առավոտ 6-ին էլի արթնանամ, շքամուտքը մաքրեմ, տները մաքրեմ, ձու խաշեմ, գնամ չուլանից թթու բերեմ, իջնեմ Սիրանի մոտից թարմ հաց բերեմ։ Ալիսա, մի հատ ձեռը բարձրացրու։ Ալիսա, ձենը իջացրու, խուլ չենք։ Փոխի շախմատ, հա, Ալիսա։ Շախմատ, Սուրո, փոխի ֆուտբոլ, Ալիսա։ Այ Աստված, մեզ Ալիսան հեչ մեր տան բան չի, հեսա ինքն էլ ա ուզելու գնա մենակ ապրի։ Մարտը 1-ը։ Ավայ, խփի արա, էս ո՞վ ա տալիս։ Որ էս Վալվերդեն ինչ դոխ ա, բայց ոնց որ տանգո պարող հարստակոտ է։ Բա իրանց թիմը։ Տես, էս Յամալի մասին ինչ կասես։ Այս Յամալը 18 տարեկանում հարսանիքի ժամանակ կիսուրի համար ասմունքով հարս ալավ։ Հələ հիանում են, բայց վերջը լավ էլ են։ Գնա, գնա։ Давай, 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 գոլ! Գոլ! Ո՞ւմ խփին, ո՞ւմ խփին, ո՞ւմ խփին, ապե։ Բարսան! 1-1։ Լույսը։ Դա դե տանտե լույսն է, որ անջատվում է երեք անգամ, սես սատուր կմիանա, էլի։ Ես պատկերացնում եմ Սուրոն տուալետում նստած ոնց ա ծափ տալիս ինձ խսկալիս։ Ոչ, թող մտածի, համ էլ գա գնացել։ Մեկը նստած երգ ա լսում։ Ապրում ենք, էլի, արա։ Մարտը 1-ը։ Ահա, խաղն ավարտվեց մեր ընտանիքի պես հաշտ ու համերաշխ։ Ոչ ոքի։ Էս ո՞վ ա։ Էս սերվանդիչն ինչ է էս ուշ ժամին զանգել։ Էսի հաստատ ինձնից պարտքով փող ա ուզելու։ Էդ մարդը երբ ա քեզանից պարտքով փող ուզել, պապան, չես խոսում, վերցրու։ Էսա կտենաս, բալես։ Հələ մի րոպե։ Ալո։ Բարև, Սամվել ջան։ Ո՞նց ես, խնամի ջան։ Բարև, Ադաշ ջան։ Ասում եմ Ադաշ ջան։ Խնամի ջան, նույն բանն ա, էլի։ Ինչ կա, խնամի ջան։ Կներես, որ ուշ եմ զանգել, խնամի ջան, մի խնդրանք ունեմ։ Ասի չէ, էսա փող ա ուզելու, նայեք։ Սուսու։ Ա, խնամի ջան։ Վաղը առավոտը ձեր ընտանիքին հրավիրում եմ մեր ամառանոց։ Մի լավ քեֆ անենք։ Խոսքն էլ մեր մեջ, կխնդրեմ ոչ մեկին չասես։ Արկիշտս Շողակաթին անակնկալ առաջարկություն է ուզում անել։ Ա, խնամի ջան, հաշվի, դրա մասին մենակ ես ու դու գիտենք։ Վաղը առավոտ 8-ին ձեր դաչում ենք, խնամ ջան։ Գոնե 10-ին էլի, Սամվել ջան։ Եղավ, ոնց կասես, խնամ ջան։ Всё, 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 բալա, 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 բալա։ Ստենդափ։ Լսեցիք, առավոտ 9-ին պատրաստ եմ։ Բա Սևակը ուր գնաց։ Հյուրանոց։ Ահա։ Խեղճ երեխես քուչեքում մեծացավ։ Որտեղ ունեցել ես, տեղն մեծանում է, ինչ ես բան։ Լավ։ Մարտը 1-ը։ Հապ, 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 Երվանդիչ, հապ, ֆրզիր, խորովածը, խորովածը, մտավ տակը կոխես։ Մարտը 1-ը։ Օ, տերաս, ես կանցիչարենովա միացրել, այնա, պարշի ով միացրել, պարշի ով միացրել։ Ինչ ես խփում, ես չեմ միացրել այդ կոնդիցիոները։ Մի հատ Որ ես կախում այս ծրագիրը, չի անջատվում։ Մի րոպե, սպասե արա։ Նատաշա, ասում եմ Նատաշա, Ալիսա, մի հատ էս կոնդիցիոները անջատի, էլի։ Выключи кондиционер։ Չի աշխատում այդ ձեր ումնի դոմը։ Քո սառանք։ Արա մի հատ զանգի Սևոյին, շուտ արա։ Ավելի լավ է ես դուրս գամ պաձեսից զանգեմ, ընդ ավելի տաք ա։ Չէ, ավելի լավ է, գիտես ինչ արա։ Դուրս արի պաձես, ընդեղից նոր զանգե, հա։ Կարող այնտեղ ավելի տաք ա։ Արա լսե վրես ես նայում, շուտ արա մի քիչ արագ շարժվի, սառանք արա։ Իա։ Դե լավ, բա ինչ ենք անելու։ Վերջի անգամ սենց ստադիոնում եմ սառել Դումիկյանի համերգին։ Դումիկյանի համերգին խեյրի գնաց։ Սետ։ Այս դուռը բլոկ ա անգել։ Ոնց բլոկ ա անգել։ Աչուկ չի բացվում, սառցակալեցի։ Այ դե նազ ինչ ա եղել կյանքս։ 100% էն ումնի դոմի մասնագետն ա մի բան սխալ միացրել։ Այ, էլ չեմ դիմանում, կյանքս էլ չեմ դիմանում։ Զուգարան եմ ուզում, զուգարան եմ ուզում։ Աչուկ, համբերի, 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 մի բան կմտածեմ ես հեսա։ Սպասի, պապան փոքր ժամանակ ինձ սովորացրել ա ոնց են շպիլկայով դուռը բացում։ Պապատ միլիցա չէր։ Միլիցա էր։ Շողակաթ, շողակաթ, բաց թող։ Չեմ կարող, ուշում եմ։ Շողակաթ, հեսա շուրջս կկտրվի։ Չեմ կարող գնամ։ Շողակաթ, լուրջ եմ ասում։ Շողակաթ, Արկիշտս հիմա նեղացել ա։ Էլի նշանս փչացավ։ Հիմա ես պիտի նշանված լինեի, իրանց դաչայում լինեի, քաչելի վրա օրորվեի, լավ էլի։ Դե շող մի նեղվի էլի, դու ավելի լավ նշան ես ունենալու։ Դենոց որ մի հիմարն ա փչացրել ումնի դոմը։ Ի, հիմարը։ Մի վրազի, կարող ա մամատ ա արել, կամ պապատ ա արել։ Մաման դժվար, բայց պապան անփույթ ա կարող։ Այ կյանքս։ Չի լինում։ Որ ասում է պապդ ոստիկան ա եղել։ Կյանքս ինչ ես անում։ Էլ չեմ դիմանում։ Անում եմ տակս։ Ալի կյանքս, բռնեցիր։ Հանգիստ եղի, էլ չեմ դիմանում, անում եմ։ Սուր դիմացի։ Ինչ ես անում, պատղոնը, Սուր, Սուր ինչ ես անում։ Կյանքս էլ չեմ դիմանում, էլ չեմ դիմանում, դու հանգիստ եղի, մենակ ձիգ պահի։ Փոքր ժամանակ 8-րդ հարկից Ժանեթ Հորքուրենստանից հանգիստ իջել եմ։ Երրորդ հարկի ինչ ա որ ճիշտ է։ Մենակ ձիգ պահի։ Ձիգ եմ բռնում, Մարտը 1-ը։